Քրիկները շատ անհամբեր սպասում էին բուջուրիկի ծնվելուն եւ ուղակի կռիվենանում թե ով պետք առաջինը գրկի ու սիրի։ 18-որական կատալեան ընտանիքի 3-րդ աղջիկն է։ Ի սկզբանե ասել էին 3 աղջիկ են ունենալու, հետո նոր տղա, եթե Աստված կկամենա, միանշանակ սեռ ընդհանրապես կապ չունի։ Նախ եթե որոշ ասել, միևնույնն է, դա Աստծո պարգևն է, եթե տղա կլինի, բնականաբար շատ կուրախանայինք, բայց այս դեպքում շատ ուրախ ենք ու փառք ենք տալիս Աստծուն մեր 3 աղջիկների համար։ Հոկտեմբերի 11-ը աղջիկ երեխաների միջազգային օրն է։ Աշխարհում սակայն շարունակում է մտահոգիչ մնալ սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումների խնդիրը։ Ժողովրդագրության բնական ցուցանիշը 100 աղջկա դիմաց 102-ից 106 տղա է։ Մեր երկրում այս համամասնությունը տարիներ առաջ խախտված է եղել։ Մի շարք միջոցառումներ մշակվեցին, թե օրենսդրական մակարդակում, թե բնակչության իրազեկման մակարդակում, որոնք որ իհարկե տվեցին իրենց արդյունքները։ Մենք ունեցանք հետս հետե տարբերության իջեցում, որը որ 21 թվականին, 2021-ին հասավ մինչև 100-ը, 108 եւ 8-ի։ Սակայն հաջորդ տարի մենք ունեցանք որոշակի հետընթաց, իհարկե դեռ պիտի ուսումնասիրվեն պատճառները։ Նախորդ տարվա համեմատ կա դրական միտում. 2023-ի 6 ամսվա տվյալով 110 տղայի դիմաց ծնվել է 100 աղջիկ։ ՄԱԿ-ը գործընկերների հետ մի շարք հետազոտություններ է իրականացրել, պարզելու, որոնք են երեխայի սեռով պայմանավորված խտրական որոշման պատճառները։ Բոլոր այդ հետազոտությունները բացահայտում են մի շարք պատճառներ, օրինակ՝ տոհմը շարունակելու ցանկությունը, որ տղամարդիկ ավելի մոբիլ են, ավելի լավ պայմաններում են գտնվում, անվտանգային խնդիրներ եւ այլն եւ այլն։ Բոլոր կառույցներով պետության հետ միասին պիտի անենք ամեն ինչ, որպեսզի Հայաստանում բոլոր ընտանիքների համար լինի բացարձակապես միևնույնը, իրենց մոտ կծնվի աղջիկ թե տղա։ Պիտի բոլոր պայմանները ստեղծենք, որ սեռի պատճառով որևէ փոչնդոտ իրենց առջև չառաջանա։ Մեր երկրի առողջապահական գերատեսչությունը մշակել է հղիության ընդհատումների կանխարգելման վերաբերյալ ձեռնարկ ոլորտի մասնագետների խորհրդատվական հմտությունները բարելավելու համար։ Վերարտադրողական առողջության եւ վերարտադրողական իրավունքի մասին օրենքում ժամանակին կատարվեցին փոփոխություններ, ըստ որի հղիության 3-րդ տրիմեստրում պտղի սեռի հատկանիշով հղիության արհեստական ընդհատումը արգելված է եւ միաժամանակ նաեւ վարչական իրավախախտումների մասին օրենքում կատարվեցին համապատասխան փոփոխություն, ըստ որի նախատեսվում է պատասխանատվություն նման առարկի համար։ Մենք պիտի մեր քայլերը չդադարեցնենք, աշխատենք, նաև հաշվի առնելով այս նոր իրավիճակը, որ ունենք 100,000-ից ավել վերահայրենակիցների մուտք երկիր եւ մեծ թվով կանայք ունենք 50%-ից ավել եւ ունենք հղի կանայք 2,000-ից ավել, պիտի նաև աշխատենք իրենց հետ, որպեսզի նույն արժևորումը աղջկա եւ տղայի նաև ընդունվի այդ ընտանիքներում մեր հայրենակիցների մեջ եւ ընդհանրապես մեր հասարակությունում։ Նշում են, խնդիրը ոչ միայն առողջապահական է, հղիության ընդհատումը ընդամենը հետևանքն է, կարևոր է երեխայի սեռի հանդեպ հանրային խտրական վերաբերմունքի վերացումը։ Ես շատ ուրախ եմ, որ ունեմ քուրիկներ։ Երազում եմ, որ ովքեր չունեն, իրանք էլ ունենան եւ առողջ ծնվեն, ամենակարևորը։ Նարեվ Ոսկանյան, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր։